Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Շրջափակումից ավելի քան 1 ամիս անց միայն մարդկանց դժգոհությունները տեղ հասան։ Վաղվանից արցախցիներին կտրոններ կբաժանվեն, արդեն ուրբաթ օրվանից առաջին անհրաժեշտության 5 ապրանքներ հնարավոր կլինի կտրոնով առնել։ 1 լիտր ծետ ու 1 կիլոգրամ բրինձ, մակարոն, հնդկաձավար ու շաքարավազ վաղվանից շրջափակված արցախցիներին կտրոններ կբաժանեն։ Ստեփանակերտի դպրոցներում համալսարանում 19 կետ է բացվել կտրոնների ստացման համար։ Գյուղերում դրանք կտրամադրվեն գյուղապետարաններում, ասում է Արցախի բնակարանային կոմիտեի ներկայացուցիչ Գոհար Պողոսյանը։ Խմբականակը տրամադրվելու է անձին կտրոնը ձեր կբերելուց հետո, որի դեպքում ինքը անձը կարող է դիմել տնտեսվարող սուբյեկտին և դրանում նշված, կտրոնում նշված ժամկետներում և կտրոնում նշված չափով ձեր կբերել տվյալ սննդատ մթերքը։ Կարմիր, կապույտ, նարնջագույն, կանաչ ու դեղին թղթիկներ կարող են ստանալ ոչ միայն Արցախի հաշվառում ունեցողները, այլև այն մարդիկ, որ ժամանակավոր են եկել ու մնացել բլոկադայի մեջ։ 1 կիլոգրամ և 1 լիտր ձեթը։ Բայց այդ խմբականակը միաժամանակ 1 անգամյա չի կարողանա ինքը ձեր կբերել այդ բացի ձեթից, որը տրամադրվելու է անմիջապես 1 ամսվա համար, մնացած բոլոր խմբականակները 15 օրվա կտրվածքով է տրվելու։ Կտրոնային համակարգի անհրաժեշտության մասին արցախցիները խոսում էին շրջափակման առաջին իսկ 10 օրյակում, երբ խանութների դարակները դատարկվեցին, իսկ կառավարության պահուստներից տրամադրվող մթերքը շատ արագ անհետանում էր վաճառասեղաններից։ Մթերք հասնում էր նրան, ով ծանոթ խանութ պան ուներ կամ էլ ճարպկորեն հետևում էր, թե որ խանութը որ պահին ինչ ստացավ։ Եթե ես քո բաժին ընդեղալի, պիտի գնաս առնես, ինձ հերթերով մաշկակ փոքր երեխա դերա չի հասցնում, այնիդան թոշակարը չի հասցնում, բայց դե գոնե տենց արդեն գիտի, որ իրան բաժինը խանութը մարի պիտի գնա վերցնի։ Ստեփանակերտի բնակչուհի Զինա Նաջարյանն այսօր էլ խանութեր գնացել ու ոգևորված տուն եկել, թթվասեր, կաթ, մածուն կար, արցախյան արտադրության այդքանը։ Արցախից տեղեկացանք, որ հանգստյան օրերին ռուս խաղապահները մանդարին, պոմիդոր վարունգ են բաժանել ծննդատան ու մանկական հիվանդանոցի մոտ։ Վերջին օրերին նաև Արցախի ներքաղաքական կյանքն է լարված։ Շաբաթավերջին Ստեփանակերտից Հայաստանի իշխանություններին ուղված կոչից հետո թե առաջնորդվեք բացառապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանությամբ։ Ակտիվացան խոսակցությունները, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ու պետնախարար Ռուբեն Վարդանյանը հրաժարականներ կտան, կանցկացվեն նոր ընտրություններ։ Հայաստանի իշխանությունները հրաժարվում են մեկնաբանել ստեղծված իրավիճակը, Արցախի ու Հայաստանի ընդդիմությունը չեն բացառում, որ ճնշումները Երևանից են եղել։ Արցախում հանգստյան օրերին բարձրաստիճան պաշտոնյաների հրաժարականների լուրերից հետո նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր նոր նշանակումներ է կատարել։ Մասնարարապես կրկին փոխվել է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Շուրջ 1 շաբաթ առաջ այդ պաշտոնում նշանակված Արարատ Մելքումյանին կփոխարինի Սամվել Շահրամանյանը, իսկ Մելքումյանը նշանակվել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն, այդ պաշտոնում փոխարինելով Աշոտ Հակոբյանին։ Թե արդյոք այս փոխատեղումները կապ ունեն Արցախի ներքաղաքական խմորումների հետ, իշխանությունները դեռևս չեն արձագանքում։ Ինչ է կատարվում Արցախում վերջին օրերին, ինչու պետնախարար Ռուբեն Վարդանյանը շաբաթ օրը հայտարարեց, թե չի պատրաստվում հրաժարական տալ, միաժամանակ անընդունելի համարելով երկրի նախագահի, հետևաբար նաև խորհրդարանի հնարավոր հրաժարականը։ Ինչու էր նախագահ Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարցն ընդհանրապես քննարկվում։ Այս հարցերի պատասխանները միանշանակ չեն։ Արցախի խորհրդարանի ընդդիմադիր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը չի բացառում, որ պետնախարար Ռուբեն Վարդանյանին պաշտոն անկանելու հարցով Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի կողմից ճնշումների է ենթարկվել։ Ես ենթադրում եմ, որ Ռուբեն Վարդանյանի ձերեմոցից հետո Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի զանգ է ստացել, որ Արցախի իշխանությունները ընդդիմանում են Հայաստանի իշխանություններին և ինչ որ տեսել են, որ փակուղային իրավիճակներ են ստեղծում, և ըստ այդմ փորձվեն հանգուցալուծում տալ Ռուբենի հեռանալու, բայց հաշվի առնելով ստեղծված ներճգնաժամային իրավիճակը, երևի ընդհանուր հայտարարի են եկել իրավիճակը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը դեռևս որևէ պաշտոնական հայտարարություն չի արել։ Հայաստանյան իշխանությունները նույնպես չեն շտապում գնահատականներ հնչեցնել Արցախում տեղի ունեցող խմորումների շուրջ։ Մինչ այդ փակագծերը բացում ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը, նշելով, որ Արցախում իսկապես օրակարգեր բերվել արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունների հարցը, ինչն էլ դարձել է ներքաղաքական լարվածության պատճառ։
Իսկ օրակարգ ինչու էր բերվել արտահերտ ընտրությունների, ինչ տեղի ունեցավ, պատճառը Ռուբեն Վարդանյան։ Կարծում թե զուտ խնդիրը մեկ մարդով էր սահմանապակված, վերջին շրջանում Արցախը հնչեցնում է հայտարարություններ, հատկապես արցախյան հարցի հնարավոր հանգուցալուծման ուղիների հետ կապված, որը հակասում է Հայաստանի իշխանության պաշտոնական տեսակետին և չի բացառում, որ Հայաստանից կար ճնշումներ, հատկապես դաշտից հեռացնելու այն անձանց, ովքեր ունեին սկզբունքային մոտեցում և դա հակասում էր Հայաստանի Հանրապետության մոտեցումներին։ Երկրորդ, երբ խոսում ենք երկու վերաբերում կոնկրետում այս դեպքում ձեր կարծիքով Ռուբեն Վարդանյանին, առաջնյերտին դա վերաբերում էր Արայիկ Հարությունյանին և չի բացառում, որ ստեղծվել է մի իրավիճակ, որից դուրս գալու որպես հնարավորություն Արայիկ Հարությունյանը տեսել է օրինակ նոր ընտրությունների այո անցկացումը։ Ֆրանսիան չի հասկանում Իլհամ Ալիևի քննադատությունը։ Արմեն պրեսի հետ զրույցում հայտարարել է նախորդին Երևան այցելած Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը։ Չենք հասկանում, որովհետև Ֆրանսիան միշտ ցանկացել է գործել ի նպաստ խաղաղության հաստատման։ Ուստի պետք է իրականացնել այն գործողությունները, որոնք կբերեն այդ խաղաղության հաստատմանը, մասնավորապես բացել Լաչինի միջանցքը և ազատել ռազմագերիներին, որոնք դեռ պահվում են Ադրբեջանում, նշել է Պաշտոնյանը, հավելել՝ կարգավորումը պետք է ներառի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության պահպանումը։ Ադրբեջանը հայտարարում է, որ Արաքսի ափով դեպի Հայաստան եկող երկաթուղու մոտ 40%-ը արդեն իսկ կառուցվել է։ Իրանի հետ սահմանի Հորադիս Աղբենդ հատվածը Բաքվի վերահսկողության տակ էր անցել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Պաշտոնական Բաքվի պնդմամբ դեպի Մեղրի գնացող երկաթուղին շահագործման պետք է հանձնվի 2024 թվականին։ Իրավապահները գումարով ընդդիմության ակցիաներին մասնակցելու մեղադրանքներ են առաջադրել երկու դաշնակցականների և կուսակցության համակիրներից մեկին։ Ընդդիմադիրները փաստարկները անհիմն են, որակում տեղի ունեցողն էլ քաղաքական հետապնդում։ Միացեք մեր պայքարին, ներկա եղեք հանրահավաքին։ Իրավապահները մեղադրանք են առաջադրել անցած շաբաթ ձերբակալված երկու դաշնակցականներին և կուսակցության համակիրին, Արարատի մարզի բնակիչներին վարչապետի հրաժարականի պահանջով անցած տարվա բողոքի ակցիաներին մասնակցելուն հարկադրելու համար։ Մեղադրյալներից կուսակցության Արարատի մարզային կառույցի անդամ Գառնիկ Մանուկյանը կալանավորվել է, հաղորդում է քնչական կոմիտեն, մյուս երկուսն ազատության մեջ են։ Ըստ քննիչների, Մանուկյանը, ինչպես նաև դաշնակցական Արտավաստ Մարկարյանը, կուսակցության համակիր Հունան Մելքոնյանը քաղաքացիներին գումար են տվել, որ ընդդիմության ակցիաներին մասնակցեն։ Թե որքան գումար է տրվել, իրավապահները չեն մանրամասնում։ Դաշնակցության գերագույն մամլի նախագահ Սիմոն Սիմոնյանը դեռ անցած շաբաթ էր ազատությանն ասել. Անցած օգոստոսին հարուցված գործից ամիսներ անց ձերբակալությունն ու մեղադրանքը քաղաքական ենթատեքստ ունեն։ Շինծուա քաղաքական հետապնդումը։ Իրավապահները նաև պնդում են, որ խուզարկությունների արդյունքում արգրավել են Հայաստան դաշին գրառմամբ երկու թղթապանակ, 100-ից ավելի թղթերով, որոնց վրա ցուցակի տեսքով մեծամասամբ ձեռագիր, ինչպես նաև տպագիր գրված են անուն ազգանուններ, դիմացը նշված պլյուս կամ մինուս, բացակա և այլ նշումներ, հեռախոսահամարներ, անձնագրի սերիաներ ստորագրություններով և քարանիշ թվեր, ինչպես նաև բարգավաճ չեն ընտրելու համվածը չգրել, չզանգել, մտնել, չմտնել, ինչպես նաև գումար վերցնելու, չվերցնելու վերաբերյալ նշումներ։ Քնչական կոմիտեն հրապարակել էր նաև քաղաքացիների անուն ազգանուններով ցուցակները, թվերով, գրառումներով, բայց դրանց մասին պարզաբանում չի տալիս։ Ինչի մասին են քնչական կոմիտեի հրապարակած ցուցակները, հարցին դաշնակցության գերագույն մամլի նախագահ Սիմոն Սիմոնյանի փաստաբանը պատասխանեց։ Հասկանում եք, կուսակցական գործնեության ընթացքում կարող է ինչ որ մի կուսակցական գործի մոտ թող ձևավորվի, որ ասենք, չգիտեմ, ժողովին կամ հավաքին ովքեր են գալու։ Սիմոնյանը կասկածվում է քաղաքացիներին հավաքներին հարկադրելու գործով, ազատությանը պատմել էր, որ հարցաքննության ժամանակ որևէ հարցի չի պատասխանել։ Նրա փաստաբան Սերգեյ Հարությունյանի փոխանցմամբ Սիմոնյանի երկու բնակարաններից ոչինչ չեն արգրավել։ Նպատակը այստեղ, կարծում եմ, մի չնչին թուղթ գտնելու դեպքում արդեն որպես մեղադրյալ ներգրավելներ, և հետաքրքրականն է, որ այս գործը շատ աբսուրդային է, ինչու, որովհետև գործը հարուցվել է 22 թվականի հունիսին, 6 ամիս որևէ գործողություն չի արվել, որևէ մեկին չեն կանչել, 7-րդ ամսում միանգամից 1 օրվա մեջ լուսադեմին խուզարկություններ և ձերբակալություններ, 3 անձ ձերբակալվում են։
Մեղադրյալներից արտավազդ Մարգարյանի փաստաբանը Facebook-ի իր էջում հրապարակելով այս ցուցակները գրել է. Իր պաշտպանյալի տնից որևէ բան չեն արգրավել։ Դե հիմա կարդացեք այդ ցուցակները եւ վերջնականապես կհամոզվեք, որ դրանք որևէ կապ չունեն քնչականի հնարած հանցագործության հետ։ Դաշնակցության գերագույն մամլի նախագահի փաստաբանն իր հերթին ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ դեռ օգոստոսին հարուցված գործով միայն ամիսներ անց են ձերբակալություններ անում։ Կոնկրետ այդ րոպեին, եթե կա կասկածը, ձերբակալվում են, չի կարող 6 ամիս լինի հիմնավոր կասկած, լինի անգործություն եւ մարդուն ձերբակալեն, որ կարող է ինքը փախնի։ Այսինքն 6 ամիս այդ անձը չեր փախտում, ակնհայտ է, որ այստեղ խնդիր ունեն։ Նորից եմ կրկնում, թիրախավորելու դաշնակցությանը։ Այսօր Բելարուսի եւ Ռուսաստանի զինված ուժերի ստորաբաժանումները սկսել են թռիչքա մարտավարական զորավարժություններ։ Համատեղ զորավարժությունները առանձնահատուկ ուշադրություն գրավեցին այն մտավախությունների պատճառով, որ Բելարուսը կարող է ուղղակիորեն մասնակցել Ուկրաինայի դեմ Ռուսաստանի հարձակմանը։ Չնայած Ռուսաստանը մեծ թվով ուժեր ունի Բելարուսում, նրանք հիմնականում ներգրավված են վարժանքներում եւ դժվար թե այդ զորքերը օգտագործվեն Ուկրաինայում հարձակման համար, ասվում էր անցած շաբաթ հրապարակված բրիտանական հետախուզության զեկույցում։ Տեղափոխվենք Ուկրաինա, Դնեպրում։ Բնակելի տան հրթիռակոծության հետևանքով զոհերի թիվը մոտ 4 տասնյակի է հասնում։ Փլատակներում մնացած մարդկանց որոնողական աշխատանքները շարունակվում են։ Կիրակնորյա իր ուղերձում նախագահ Զելենսկին ուկրաիներենից անցնելով ռուսերենի ռուսաստանցիներին կոչ է արել չլռել եւ դատապարտել Ուկրաինայի դեմ ագրեսիան։ Դնեպրում զոհերի թիվը հասել է 35-ի, մահացածների մեջ կա 2 երեխա, 39 մարդ փրկվել է, եւս 75 այդվում 14 երեխա վիրավորվել, զոհերի թիվը սակայն կարող է աճել, 35 մարդ համարվում է անհետ կորած, փրկարարները շարունակում են որոնողական աշխատանքները փլատակների տակ։ Кшенки и бнеки чайскин на сумете Анзорен, чигите нинчанен. Мы с ребенком так кричали, что мне горло село. Երեխայիս հետ այնպես էի գոռում, որ ձայնս կտրվել էր։ Պայթյունից հետո դեռ 5 րոպե չէինք կարողանում տեղից շարժվել։ Չգիտեմ ինչ կարելի անել։ Գուցե մեր արևմտյան դաշնակիցները մեզ օգնեն, ինչ որ բան անեն այս հարցերի դեմ։ Այստեղ ոչ մի ռազմական օբյեկտ չկա, միայն բնակելի շենքեր են։ Какой смысл тут для одного военного объекта? Это же жилой массив тут. Одни дома. Հունվարի 14-ի կեսօրին Ուկրաինայի հերթական զանգվածային գնդակոծության ժամանակ հրթիռներից մեկը հարվածել է Դնեպրում գտնվող 9 հարկանի բնակելի շենքին, ամբողջությամբ փլուզելով դրա մի հատվածը։ 3 երեկոյան նախագահ Զելենսկին իր ուղերձում դիմել էր ռուսաստանցիներին։ Хочу сказать всем тем в России и из России, кто даже сейчас не смог произнести даже несколько слов осуждения этого террора, хотя прекрасно все видят и знают. Узумем димел айн Ռուսաստանցիներին, ովքեր նույնիսկ հիմա չկարողացան այս ահաբեկչությունը դատապարտող մի քանի բան անգամ ասել, թեև ամեն ինչ հիանալի տեսնում են։ Մի օր այդ նույն ահաբեկիչները կգան նաև ձեր հետևից, և երբ մի օր այն գա ձեր հետևից, ձեզ ոչ ոք չի պաշտպանի։ И когда оно принёс за вами некому будет вас защищать. Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը մինչդեռ 3 ամենօրյա ճեպազրույցի ժամանակ հայտնել էր, թե հունվարի 14-ին ռուսական զորքերը հարվածել են Ուկրաինայի ռազմահրամանատարական համակարգին եւ հարագից էներգետիկ օբյեկտներին։ Нанесён ракетный удар по системе военного управления Украины. Բոլոր նշված թիրախները խոցվել են, հարվածի նպատակն իրականացվել է։ Цель удара достигнута. Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակի Գրկանաշենկովը այս հայտարարությունն արել էր, երբ արդեն հայտնի էր, որ հրթիռակոծության հետևանքով տասնյակ խաղաղ բնակիչներ են զոհվել։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը սակայն այսօր պնդել է, թե ռուսական ուժերը բնակելի շենքեր չեն ռմբակոծում։ Իրանի իշխանությունները առաջին անգամ պաշտոնապես հաստատել են, որ Ռուսաստանից Su-35 նորագույն ռազմական օդանավեր են ձեռք բերել։ Տեղեկությունը հաստատած իրանցի պատգամավորը նաև ասել է, թե Թեհրանը Մոսկվայից հոբ հրթիռային համակարգեր ու ուղղաթիռներ է պատվիրել, որը կմատակարարվի հաջորդ տարեսկզբին։
Սրանք էին ժամինորությունները, լրահոսին շարունակեք հետևել այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեջ մյուս էջերից։ Ուղիղ եթերում կհանդիպենք երեկոյան 6-ին, մինչ այդ ժամը։